այսօրվա մեր թեման սլայդերը կներեք անգլերենով ալինելու, բայց խոսենք հայերեն, հա, խնդրում եմ ինձ ընդհատեք, եթե հարցեր ունեք, ու եկեք քննարկենք։ Սա շատ արագ երկու մասից է բաղկացած լինելու մեր այսօրվա հանդիպումը, շատ արագ ես կասեմ սլայդերի վրա, հետո կարող ենք նաև քննարկել, հա։ Բաղկացած գնում է, ինչպես ասի, երկու մասից, առաջինը թե ինչպես, որտեղից են գալիս բիզնես իդեաները, և երկրորդը ինչպես նրանց ֆինանսավորել։ Տեսեք, այսինքն գոյություն ունի ինչ-որ մի հատ խնդիր, հա, և պետք է գոյություն ունենա նաև մի հատ լուծում, որը որ այդ խնդրին պաստորեն խնդիրը կլուծի, հա, բայց այսինքն սա problem-ն է, հա, սա solution-ն է։ Այս solution-ը ինքը պետք է լինի բացի նրանից, որ լուծի այդ հարցը, ուղղակի լուծի հարցը, հա, այդ core-ը ոնց որ, հա, հանգստացնի, այլ նաև ինքը պետք է լինի fairly priced, այսինքն ինքը պետք է ունենա normal gain, և ինքը պետք է այս customer-ին թե իր գնով, թե իր լուծման տարբեր ինչ-որ եղանակներով երջանկացնի, հա, այսինքն problem պետք ունենա solution, բարձա, հա, մենց որ ես համաձայնում եմ ձեզ հետ, բայց միև նույնա, իրանք բոլորներ պետք լուծեն խնդիրը, այլապես դա, հա, բիզնես չի կարող համարվել, որտեվ ուղղակի հաճախորդը չի ուզենա վճարել դրան, հա, բայց սոտեկի եկեք հատ առ հատ փորձենք հասկանալ, որտեղից են դրանք ծնվում այդ լուծումները։ Ոնց եք դուք կարծում։ Այսինքն ասենք թե լավ, եկեք հատ-հատ հենց ընենցը ոնց ենք դա ֆորմուլով տանում։ Սլուչայնը սանվեն ոնց է։ Հա, միշտ լակ, հա, լակ, դա ես ինչ-որ բան էիր անում, հանգարցակի եղավ, արև լակ, հա, մյուսը դուք ասիք ուղղակի աշխարհին ինչ-որ բան ես ուզում տաս, հա, այսինքն ինովացիա, ինչպիսի ինովացիաներ են կստացի լինում, եկեք սրա մասին են խոսանք, հա, լինում է product innovation, այսինքն լինում է ինչ-որ մի հատ նոր product ես, որ դու հնարում, product innovation, դրա օրինակը շատերն են, այսա բիզնես իդեաները, թե որտեղից են ծնվում, այդ օրինակների մեջ էլ կբերենք, բայց դրա օրինակն է, օրինակ iPad-ը կամ ARM-ը կոնկրետ, հա, որովհետև գոյություն ունեցել խնդիր, կստացի որը որ լավ սֆորմուլիրով ունի չի եղել այդ խնդիրը, այսինքն ոչ մեկ չի նստեում մտածել, այն միացած տափակ վանելներ, որ ես մատերով վրեն սխմեի ու կոսմոսի հետ կապնվեի ու ինչ-որ նկար բացվեր, հա, չկա տենց սվար, կամ օրինակ բանկոմատը, որ ստեղծվել է, ոչ մեկ չի մտածել, այն միացած մի հատ պատուհանով կնոպկեքով ապարատ լիներ, որ ես կնոպկեքը սխմեի, մեջից փող դուրս գա, ոչ մեկ դա չի ձևակերպել, հա, բայց ինչ որտեղ օթում եղել է այդ խնդիրը և լուծում է, հա, դրվել։ Սա product innovation-ի օրինակներն են։ Գոյություն ունի նաև process innovation-ը, այսինքն դա ինովացիա, թե ինչպես ինչ-որ բան անել։ Օրինակ, process innovation-ի օրինակ կարա լինի Amazon-ը կամ eBay-ը, այսինքն դու առևտուր ես անում, առևտուր անելու ինչ-որ մի նոր ձև են հնարում, մի նոր process են հնարում, դա process innovation-ն է, և մյուսը դա business model innovation-ն է, այսինքն business անելու նոր եղանակ, փող զարկելու նոր եղանակ, և դրա օրինակը, օրինակ Zara-ն է, որ ամբողջ, հա, չգիտեմ, 100-ամյակներ միգուցե նաև կարելի ասել շարունակ, մարդիկ fashion industry-ում 4-ը սեզոնի համար կարել են շորեր, 4-ը կոլեկցիա, հա, Zara-ն իր business model-ը կառուցել է այնպես, որ իրանք 15 օրը կամ չգիտեմ 20 օրը մեկ նոր կոլեկցիա են introduce անում, դա կոչվում է fast fashion, կամ IKEA-ն, որը որ business model-ը նոր ձևավորվել IKEA-ն, երբ որ դու մտնում ես խանութ, եւ դու ոչ թե մտնում ես մի հատ մեծ տարածք, որտեղ լիքը սեղաններ ադրած, կամ երկրորդ մեծ տարածք, որտեղ լիքը դիվաններ ադրած, իհարկե, այլ դու մտնում ես տարբեր սենյակներ, որտեղ կա setting, իհարկե, եւ
Ինչի՞ է դա նոր բիզնես անելու ձև, որովհետև դու միանգամից տեսնում ես, թե ինչպես դա կերևա քո տանը, պետք չի քեզ նոր մարդ, կոնսուլտանտ, որ քեզ այդ ամեն ինչը կբացատրի, և դու ինքդ ես որոշում կայնում, և պլուս cross-sell-ա տեղի ունենում, որտեղ այս աթորի հետ, այս խալին ու այս ռամկան շատ լավ սազում է, ու դու առնում ես նաև մյուսները։ Դա նոր բիզնես անելու ձև է, business model innovation, այսինքն ինովացիաներից, հա՞։ Հիմա վերադառնանք մեր հարցին, թե որտեղից են առաջանում բիզնես գաղափարները։ Okay, երազանքներ, dreams, experience, այսինքն եկեք մի քիչ սա շարունակենք, դա ինչ որ բանը գործուն է ունեցել, դու իրան advance ես անում, հա, ինչ որ մի հատ update ես անում, advance, development, էլ ինչ-որ բանել է ասցիք։ Դե, նայք, այդ ծանկություն, երազանք, հա, ծանկություն, երազանք, wish, Մարիամ աստվածածին է, երազի սեկավ բան, այդ ամեն չէ, եկեք մի կատիգորիա, որպես ասենք չէ, միտք, հա, հիմա եկեք մի քիչ ավելի պրիզիմլոնի բանից խոսանք, կարիքը, հա, նու, լավ, ես ես սյոտեկի ստեղ կարիք, հա, need-ը, need, dream, բան, տենց, կամ innovation-ի հետ մի գուցեքը կապեի, շատ կոնկրետ, կնկնօրինակելուց, copy, հա, copy, ուվ պրինցիպի դա նորմալ է, ու ես ամենք կտեսնենք, էլ, ես ես էլի ոչ մացիտան նախանց, հա, envy, եկեք ամենք, լավ, եկեք սկսենք անցնել սլայդերով, և դուք կտեսնեք, որ ձեր ասացի մեծ մասը մենք էստեղ արդեն ծածկեցինք, հա, հիմա եկեք օրինակներով գնանք ու բաստորեն լեգիտիմացնենք ես մեր ամբողջ խոսացածը։ Առաջինը, թե որտեղից են գալիս բիզնես գաղափարները, տրենդերը, տենդենսները ճիշտ ժամանակին բռնելուց։ Տեսեք, օրինակ, սա օրինակ է մի կազմակերպության, որ կոչվում է Innocent Smoothies, և իրենք տեսել են տրենդը շուկայում, որ գոյությունի տրենդ առողջ ապրելակերպի, և դա շատ մոդայիկ է, և նրանք որոշել են փող սարքեն այդ դրա վրա, Innocent Drinks-ը տալիս է կոնկրետ մի ծուբիկի մեջ հենց այնքան վիտամիններ ձեզ, որ պետք է ու դուք ձեզ երջանիկ եք զգում և չգիտեմ առողջ, նույն ձևի Whole Foods-ն է Ամերիկայում փող սարքում, պրոստը մարդկանց brainwash անելով, մերսի, տենց դիպլոմատիկսկի, հա, ու տենց, այսինքն լիքը տրենդներ կան, որոնք որ լուրջ բիզնեսի, բիզնես գաղափարի արդյունք են հանդիսանում։ Տենց տրենդներից լավագույն իմ կարծիքով օրինակներից է Tom's Shoes կոչվող գորշիկները, տեսել եք, հա, այդ Tom's-երը, որոնք որ canvas shoes են, այսինքն ինքը կտորից գորշիկներ են, որոնք որ ընդամենը 2-3 տեսակի կա իրանց մոտ, և եթե դու նայում ես իրան որպես գորշիկ, ինքը աբսալյուտնը կանկուրենտնի չի, այսինքն ինքը սիրուն չի, եթե դու կոշիկի խանութում իրան վաճառեիր, հա, այլ կոշիկների հետ համեմատ, ինքը յավնը կպարտվեր, հա, բայց ինքը այն տրենդի մեջ է, որ նախ եւ առաջ առաջինը իր վաճառքից, եթե դու մի հատ առնում ես, մի հատ էլ ինքը տալիս է մի երեխայի կամ մարդու, որը որ այդ կոշիկի կարիք ունի ամբողջ աշխարհում, Tom's Shoes-ը, երկրորդը ինքը վաճառվում է Whole Foods-ներում և Pharmacy-ներում, և հիմնականում այդ տրենդի հիպստերական տեղերում, որտեղ որ մարդիկ առնում են ոչ թե կոշիկ, այլ առնում են ստեղցան բարեգործություն, հա, ու ինքը պրինցիպի թանկ կոշիկ է, $45 canvas shoe-ի համար, բայց ինքը լավագույն օրինակն է, երբ որ կազմակերպությունը կոնկրետ ռեալ տեսնում է տրենդը, և այդ տրենդի վրա փաստորեն նստում է ու սկսում է շուկայում լավ հաջողությունների հասնել, այսինքն առաջին աղբյուրը բիզնես իդեաներից դա տրենդը ճիշտ բռնելն է։ Չգիտեմ ոնց փոխեմ, եկեք սենց անում, ահա, հա,
Մյուս աղբյուրը բիզնես իդեաների, դա ոչ թե տրենդը, այլ ձեր նիշան գտնելն է, այսինքն այն նեղ շուկայական սեգմենտը, որտեղ որ ինքն է տեղավորվում եք, հա, լավագույնս կարող եք իրականացնել ձեզ։ Սրա օրինակը կարող է լինի bigger fit կազմակերպությունը, որը որ գործում է շատ կոնկրետ սեգմենտում, մեծ ռազմերի կոշիկների սեգմենտում։ Ստեղ այն որ դուք ասեցիք կոնկրետ կարիք, հա, կոնկրետ ինչ որ բանը ձեզ անհանգստացնում, հենց bigger fit-ի ստեղծողը ինքը տեսել է մեծ պրոբլեմ, որ ինքը մեծ ռազմերի կոշիկ է հագնել իսկ եւ ռեալ չի կարողացել գտնել իր համար կոշիկներ, հա, եւ տեսել է որ այդ նիշան, եթե ինքը չի կարողանում գտնել իր համար կոշիկներ, այլ նաեւ ուրիշ բիզնեսմեններն էլ չեն արել այդ գործը, ինքն էլ բաց է այդ նիշան։ Ես լավագույնս գիտեմ այդ իմ կարիքն է, ես եմ այդ փոքրիկ նիշան զբաղացնել եւ այդտեղից հենց եկել է իմ բիզնեսի ձեռ։ Bigger fit, այսինքն երկրորդ աղբյուրը դա նեղ շուկայի սեգմենտը, չբացահայտված սեգմենտը տեսնելն է եւ այն ոնց որ այն զբաղեցնել ուզենալն է։ Մյուսը copying from others, ընդհանրակելն է։ Եվ մենք կարծում ենք, որ սա բիզնեսում անօրինական բան է, սա էթիկական բան չի եւ այլն եւ այլն, բայց արի պես, որ սա շատ հաճախ հանդիպող բիզնես մոդելներ են եւ շատ լուրջ կազմակերպություններ են հենց դա անում։ Այսինքն ոչ մեկ չի կարող ասել, հա, որ Burger King-ն է McDonald's-ից վերցել էսի կոպի արել, թե հակառակը, կամ չգիտեմ, Coca-Cola-ն, Pepsi-ից, թե 7-Up Mountain Dew-ից վերցել էսի ձյան, թե ոչ, երկուսն էլ լավ անում են այդ գործը, բայց ասենք մեկը մյուսից հաստատ վերցրել է եւ երկուսն էլ հաջողակ են։ Այսինքն copying from others, ուրիշներից ընդօրինակելը էլի համարվում է բավականին պոպուլյար աղբյուր բիզնես իդեաների։ Մեկ այլ տեսակ copying from others, հա, ուրիշներից ընդօրինակելու, դա արտասահմանից ընդօրինակելն է։ Երեկեք նայենք, որ ինձ համար նաև շատ սպասված մի օրինակի, որ մենք ունենք երկար ժամանակ drive-through, երբ որ դու ավտոս գալիս, միգուցե դրա կարիքը չկա, նայեք, բայց հիմա արդեն քանի որ շատերն են մեքենա քշում եւ այլն, հարմարությունը այս բանը ոնց որ ընդօրինակվել է։ Կամ product-ների տեսանկյունից ընդօրինակում արտասահմանից, եթե նկատել եք, հենց կոնտակտին ռուսական Facebook-ի լրիվ copy paste-ն է։ Ու տենց լիքը մենք ունենք բիզնեսներ, որոնք որ շատ հաջողակ են։ Menu.am-ը, որը այսօր ստարտափ է համարվում, GG Taxi-ն, որը որ Uber-ի ֆորմուլայով է գործում, եւ այլ այդպիսի օրինակներ։ Այսինքն արտասահմանից վերցնում։ Մյուսը դա հենց այն ինչի մասին, որ ես խոսում եի եւ դուք այդ օրինակը բերեցիք, որ գոյություն ունի ինչ որ օթում demand, ինչ որ օթում պահանջարկ, եւ այդ պահանջարկը ճիշտ տեսնելը եւ դարձնելը business model նաև կարող է հանդիսանա շատ լավ նախաձեռնություն, եւ ես կարծում եմ Հայաստանում լավագույն օրինակը դա հենց այս ջուրն է, որ ոչ մեկ չէր կարծում, որ կա ջրի հանդեպ պահանջարկ, որտեղ եթե ինձ 12 տարի առաջ ասեին, որ դու ջրին տալու ես մի շիշ ջրին նույնքան, ինչքան կոլային ես փող տալի, ես կծիծաղայի իրանց երեսին, կասեի ի՞նչ եք խոսում, կրանը բացում ես, ջուրը գալիս է, ինչի համար պետք է փող տա, բայց փաստորեն այս պանջարկը կամ կար օթում եւ իրանք, հա, ոնց որ դարձրեցին դրան շոշափել եւ ֆինանսապես ոնց որ լավ attractive business, կամ իրան բան արեցին, ոնց որ կամ identify արեցին business opportunity-ին, որտեղ ինքը demand ուներ, կամ ինքը պրոստը ստիպած product է, երկու դեպքում է այդ նորմալ է։ Նույն ձևի բանկոմատը, ոնց որ ասցի, նույն ձևի մեր պլանշետները եւ այլն։ Ոչ մեկ միգուցե նաեւ ինչպես ասցի, չէր դա ձևակերպել, բայց օթուն կար եւ իսկապես արվեստեր, որտեși այս demand-ը տեսնեին, դարձնեին business։ Մյուսը նույնպես դուք նշեցիք, որ գործուն ունեցողի վրա ավելացնում ես ինչ-որ բան, այդտեղից է գալիս իդեաները, նու օրինակ Last FM-ը, որը որ ռադիո է, ռադիո կար, հա, շատ տասնյակ տարիներ գործուն ունեցող սա product է, բայց նրանք ավելացրեցին կոնկրետ ինչ-որ մի հատ feature, կամ ինչ-որ մի հատ, չգիտեմ, ավել
feature որնա, չգիտեմ, հա, բրտիկ, որը որ գործառույթ, որը որ դարձրեց իրան նոր level-ի product, այսինքն այս ռադիոն կարող է customize անի կամ կոնկրետ ինչ որ ձեր ճաշակի համար երկեր առաջարկի, եթե դուք մի քանը կամ օրինակ Pinterest-ը լավագույն օրինակն է։ Երբ որ ես գրանցում եի Pinterest-ում, ինձ չարցրեցին դու ով ես, հենա տարիքը 10-ը կամ չգիտեմ սերդ եւ այլն, ինձ ասին հենա մի հատ սխմի այդ նկարների վրա, որոնք որ քեզ դուր է գալիս։ Ու տենց ստեղծվեց իմ profile-ը, հա, ու ինքը սկսեց ինձ տալ просто ֆոտոներ, որոնք որ շատ իմ համար, հա, ուզած հաճելի ֆոտոներ են։ Scientific approach, այսին գործ ունեցողի վրա ավելացնում ես։ Մեկ այլ լավ օրինակ Gillette ֆիրման, հա, որը որ այդ scientific approach-ը, այսինքն ինչ որ գործ ունեցողի վրա ստեղծելը, դարձել է իր business model-ի հիմնակարը, եւ ինքը իրան նույնիսկ կարելի է ասել, որ cannibalize-ը անում, կամ ինքը իրան է կոնկուրենցիա ստեղծում, հա, ինքը չի թողնում ուրիշ ինչ որ կազմակերպությանը, որ գա եւ դառնա իր համար կոնկուրենտ, ու ինքը պրոստը ինքը իրան կոնկուրենցիա է անում Gillette-ը, հա, то есть առանի լեզվով, հետո 2-3, բան չգիտեմ, եւ այն հիմա 15 գալով այն, տենց, то есть as scientific approach-ը կարող է լինի նոր բիզնես իդեաների նաեւ աղբյուր։ Ոնց որ թե այսքանն էր մեր բիզնես իդեաների աղբյուրները, նորից հա մի հատ իմի բերենք։ Նու առաջինը աղբյուրը դա շուկայի միտումների հետևելն է, այսինքն տենդենսները։ Դու տեսնում ես, որ ինչ-որ բանը մոդայի կա, պահանջված է, դու դրան արագ արձագանքում ես եւ ստեղծում ես դրա համար product։ Բիզնես իդեայի աղբյուրը դա տենդենսն է։ Երկրորդ աղբյուրը դա նեղ շուկայի սեգմենտի զբաղեցնելն է, այսինքն դու տեսնես, որ կոնկրետ կա problem նեղ սեգմենտում եւ դու դրան ես կոնկրետ փորձում պատասխանել։ Մյուսներից ընթորինակելը, այսինքն պետք չի դրանից ամանջել, արտասահմանից ընթորինակելը, գոյություն չունեցող պահանջարկի բացահայտումը կամ ստիպելը նոր պահանջարկ ձեր շուկայի վրա, ça ամենայն ծտվում է կայֆ բանն է, որ դու կարող ես անել։ Եվ մյուսը գոյություն ունեցող ապրանքը մի level բարձրացնելն է, կատարելագործելն է։